Եթե ձեր երեխան այլ երեխաների է նեղացնում, դրա համար կարող եք պատասխանատու լինել հենց դուք։ Միացյալ Նահանգների Վիսկոնսին նահանգի Փլովեր քաղաքում որոշել են պատասխանատվության ենթարկել կռվարար դպրոցականների ծնողներին։ Այսպես, եթե ապացուցվի, որ երեխան նեղացրել է մյուսներին, ապա այդ երեխայի ծնողներին սկզբում բացատրական տեղեկանք կուղվի, այնուհետև նման դեպքերի կրկնվելու դեպքում երեխայի ծնողները կտուգանվեն $124։ Դպրոցի պաշտոնյաների խոսքով նորամուծությունը դրական է ազդել։ Վերջին ամիսների ընթացքում ուղարկվել է միայն 4 նամակ տեղեկանք, և ոչ ոք դեռևս չի տուգանվել։